Այսօր պետականացով Կիպրոսում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ծաղկեպսակ է դրել Լարնակա քաղաքում գտնվող հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Կիպրոսը առաջին պետություններից է, որ դատապարտեց ու ճանաչեց հայոց ցեղասպանությունը, իսկ ցեղասպանության զոհերի հուշակոթողը Լարնակայում կառուցել է Կիպրոսի առաջին դեմքի ակտիվաճակատում։ Ավարտելով Կիպրոս կատարած պետական այցը, նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Հունաստան։ Հունաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում, ներողություն, Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում, սա մեր երկրի առաջնորդի առաջին այցն է բարեկամ Հունաստան։ Հունաստանում Հայաստանի նախագահի դիմավորման պաշտոնական արարողությունից հետո նախագահ Սերժ Սարգսյանն առանձնազրույց է ունեցել նախագահ Կարլոս Պապուլյասի հետ, ինչին հաջորդել է երկու երկրների պատվիրակությունների մասնակցությամբ ընդլայնված կազմով հանդիպումը։ Հայ-հունական բարձր մակարդակի քաղաքական, տնտեսական ու մշակութային կապերը նախագահ Սարգսյանի հունաստանյան այցի արդյունքում կամրապնդվեն ևս մի քանի ոլորտներում։ Գործակցության փաստաթղթերն արդեն ստորագրվել են։ Լրագրողների հետ ճապազրույցում Հայաստանի նախագահը բարձր մակարդակի այս շփումները գնահատել է որպես հայ-հունական քաղաքական երկխոսությունը շարունակաբար զարգացնելու փոխադարձ ցանկություն, նշել, որ հույն գործընկերոջ հետ բովանդակալից ու արդյունավետ զրույց է ունեցել երկկողմ համագործակցության ամրապնդման, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող տարածաշրջանային ու երկկողմ մի շարք հարցերի շուրջ և պայմանավորվել լրացուցիչ ջանքեր ներդնել հայ-հունական փոխգործակցությունը նոր մակարդակի հասցնելու և նոր դինամիկա հաղորդելու ուղղությամբ։ Հունաստանի նախագահի հրավերով այսօր սկսվեց նախագահ Սարգսյանի պետական այցը։ Էլևթերիուս Վենիզելոս միջազգային օդակայանից հայկական պատվիրակությունը միանգամից ուղևորվեց Հունաստանի նախագահի նստավայր շքամուտքի մոտ տեղի ունեցած դիմավորման պաշտոնական արարողությունը։ Հանդիսավոր առարողությունից հետո կայացավ երկու առաջնորդների առանձնազրույցը։ Հունաստանի նախագահը նկատեց, որ երկու երկրների հարաբերությունները պայծառ են, ինչպես այսօրվա արևը։ Ընդհանուր պատմությունը, որի ընթացքում երկու ազգերը տառապել ու պայքարել են նույն բարբարոսից, ավելի է մտերմացրել և ճակատագրերը, և հարաբերությունները։ Նախագահ Սարգսյան իր հերթին նկատեց, որ այս այցը կխթանի երկկողմ քաղաքական երկխոսությունը և տնտեսական գործակցության ընդլայնումը։ Առանձնազրույցից հետո հայ-հունական բարձր մակարդակի բանակցությունները շարունակվեցին արդեն ընդլայնված կազմով, որի ժամանակ քննարկվեցին առաջիկա 3 տարիների ծրագրերը։ Հայաստանի անկախացումից հետո էլ մեր հարաբերությունները ճիշտ լավ ուղղությամբ են զարգացել, հենց ու ճիշտ եք հիմա ուրիշ ժամանակ ներմայնելու մեր հարաբերությունները։ Ինչպես և դուք, այնպես էլ մենք ունենք բարդ արևաններ, ունենք պրոբլեմներ, նրանք շարունակում են մտածել հին ձևով, փորձում են խոսել ուշի դիրքերից և ինչպես միշտ փորձում են ստանալ ամբողջը և շատ արագ, բայց այո ժամանակները փոխվել են և բնականաբար մենք ունենք մեր ցանկությունները, մեր տեսլականը մեր երկրների զարգացման։ Բանակցություններին հետևեց 3 փաստաթղթերի ստորագրում։ Արտգործնախարարները ստորագրեցին գիտության, կրթության և մշակույթի բնագավառներում առաջկա 3 տարիների գործակցության ծրագիր, իսկ մշակույթի նախարարների ստորագրած փոխհմբռնման հուշագրով 2012-ին Հունաստանում կանցկացվեն հայկական մշակույթի օրեր, իսկ հաջորդ տարի 2013-ին Հայաստանում կլինեն հունական մշակույթի օրեր։ Փաստաթղթերի ստորագրման արարողությանը հաջորդած իրենց ելույթներում նախագահները անդրադարձան հայ-հունական միջպետական գործակցությանը։ Ես ցանկանում եմ կարևորել մեր մշակութային կապերը և այդ կապակցությամբ ընդգծել Երևանի Պետհամալսարանում և Բրյուսովի անվան օտար լեզուների ինստիտուտում հունարենի ամբյունների գործունեությունը, որոնք պահպանում են հունական լեզուն և համայնքը Հայաստանում։ Հայաստանի և Հունաստանի երկկողմ հարաբերությունները կարգավորվում են 3 տասնյակից ավելի իրավապայմանագրային փաստաթղթերով և այս այցը ըստ նախագահ Սարգսյանի նոր դինամիկա կհաղորդի երկկողմ գործակցությանը։ Կարևորեցինք հայ և հույն գործարարների աթենքում ընթացող համաժողովը եկեղեցական եզրակացությամբ, որ ինչպես Հունաստանի, այնպես էլ Հայաստանի տնտեսությունները թոթափում են ճգնաժամի հետևանքները և մեր գործարարները կարող են շատ բան անել, որ առաջ այդ ճգնաժամի հետևանքները հաղթահարեն համար։
Երկու երկրների նախագահները քննարկել են հայ-հունական բարձր մակարդակի քաղաքական երկխոսության շարունակաբար զարգացման, առևտրատնտեսական, ռազմական, մշակութային եւ այլ ոլորտներում գործակցությունը խորացնելու, Եվրամիության արևելյան գործընկերության ծրագրի շրջանակում փոխգործակցությունն ակտիվացնելու, տարածաշրջանային եւ միջազգային հարցեր անդրադարձել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերջին զարգացումներին։ Ես իմ ուին գործընկերոջը ներկայացրեցի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերջին զարգացումները։ Վերահաստատեցի հայկական կողմի դիրքորոշումը, որ չնայած Բաքվի կողմից ուժի կիրառման անվերջ սպառնալիքներին, մենք հավատարիմ ենք հակամարտությունը ԵԱԿ Մինսկի խմբի բանակցային ձևաչափով կարգավորելու քաղաքականության։ Կողմերի գործակցությունը հատկապես աշխուժ ռազմական ոլորտում հունական կրթական հաստատություններում այսօր սովորում է ավելի քան 100 հայ սպա։ Կուզենայի հատուկ առանձնացնել պաշտպանական գերատեսչությունների միջև համագործակցությունը, հաշվի առնելով, որ անգերատեսչությունների գործներությունը մշտապես գտնվում է մեր ուշադրության կենտրոնում։ Հայաստանի նախագահը իր հույն գործընկերոջը հրավիրել է Երևան և ինչպես նշել Կարոլոս Պապուդիասը, հրավերը հաճույքով ընդունել է, ավելի լրագրողներին ասաց, որ այցը իրեն երկար սպասել չի տա։ Արտակ Ալեքսանդրյան, Արման Ղարիբյան, Հայելուր, Հունաստան։ Մենք հիմա ուղիղ կապ ունենք Արտակ Ալեքսանյանի հետ եւ նրանից լրացուցիչ տեղեկություններ կիմանանք Հանրապետության նախագահի Հունաստան այցի վերաբերյալ։ Արտակ, բարի երեկո։ Արտակ, տեսանյութում նշեցիր, որ ստորագրվել է համագործակցության 3 պայմանագիր, անդրադարձալ Հայաստանի եւ Հունաստանի կառավարությունների միջև կրթության, գիտության ու մշակույթի բնագավառներում համագործակցության մասին ծրագրին եւ մեր մշակույթի նախարարության ու Հունաստանի մշակույթի եւ զբոսաշրջության նախարարության միջև 2012 թվականին Հունաստանի Հանրապետությունում հայկական մշակույթի օրեր եւ 2013-ին Հայաստանի Հանրապետությունում հունական մշակույթի օրեր կազմակերպելու մասին հուշագրին, որ ոլորտում եւ ինչ համագործակցություն է նախատեսում ստորագրված 3-րդ փաստաթուղթը։ Իսկապես փաստաթղթերը 3-ն են, որոնցից 2-ը ստորագրվեցին այսօր եւ 3-րդի ստորագրումը նախատեսված է վաղը։ Ոլորտը վերաբերում է ռազմական գերատեսչությունների միջև համագործակցության մասին համաձայնագրի ստորագրմանը, որը կստորագրվի վաղը, համաձայնագիրը կստորագրի Հայաստանի զինված ուժերի շտաբի պետ գեներալ Յուրի Խաչատուրովը իր հույն գործընկերոջ պաշտոնակցի հետ, Հունաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Իոաննիս Յանգոսի հետ։ Քրիստինե, Արտակ, Հայաստանի նախագահի այցը Հունաստան երկօրյա է, ինչ է նախատեսված այսօր երեկոյան, ու նաև նախագահի վաղվա օրակարգի մասին ինչ տեղեկություն կարող ես հաղորդել։ Առաջին օրվա օրակարգը դեռևս պարված չէ, հայկական պատվիրակությունը քիչ առաջ է վերադարձել Ակրոպոլիսից, որը այժմ գտնվում է իմ թիկունքում, իդեպ լուսավորությունը շատ գեղեցիկ է, հայտնի է, որ Ակրոպոլիսը երկար ժամանակ փակեր այցելուների համար, որովհետև նորոգվել էր, այժմ արդեն Ակրոպոլիսը բաց է, այն համարվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կարևորագույն կոթողներից մեկը։ Հանրապետության նախագահը առաջին տիկին Ռիտա Սարգսյանը այցելեցին թանգարան, նրանց դիմավորեց եւ ուղեկցեց թանգարանի տնօրեն պրոֆեսոր Պանդերմալիս, նրանք ծանոթացան Հունաստանի հազարամյա կենսագրության քարավկայություններին, ծանոթացան կոթողներին, շրջեցին թանգարանով։ Այսօր երեկոյան արդեն մոտավորապես 1 ժամից նախատեսվում է պետական օդիք Հունաստանի նախագահ Կարլոս Պապուլյասի անունից, ի պատիվ Հայաստանի Հանրապետության նախագահի եւ տիկին Ռիտա Սարգսյանի, սրանով կավարտվի առաջին օրը։ Վաղը նախատեսվում է նախագահ Սարգսյանի հանդիպումները Հունաստանի վարչապետի, խորհրդանի ղեկավարի Աթենքի եւ Հունաստանի համայն արքեպիսկոպոսի հետ, ինչպես նաեւ նախատեսվում են հանդիպումներ քաղաքական կուսակցությունների հետ։ Նախագահ Սարգսյանը նաեւ սահքեպսակ կդնի անհայտ զինվորի գերեզմանին, հուշարձանին, իսկ արդեն երեկոյան տեղի կունենա ընդունելություն Հայաստանի Հանրապետության նախագահի եւ տիկին Ռիտա Սարգսյանի անունից։ Քրիստինա, շնորհակալություն Արտակ, Հունաստանից, որտեղ երկօրյա պետականացող գտնվում է Հայաստանի նախագահը, ուղիղ կապի մեջ էր Արտակ Ալեքսանյանը։